Հարգելի հեռուստադիտողներ, այսօր մենք խոսելու ենք մի թեմայի շուրջ, որը բոլոր նրանց համար, ովքեր ապրում են և ապրել են Երևանում, շատ հոգեհարազատ է։ Դա արցաններն են, որոնք բոլորից շատ ինչեր ասես, որ չեն տեսել մեր սիրած քաղաքում։ Եվ այսօր իմ զրուցակիցն է մարդ, ով պատասխանատու է Երևանի արցանների համար, մեր մշակույթի անբաժանելի մասի։ Եվ միանգամից ողջունելով իմ զրուցակցին, ես դա կանեմ, ինչպես կանի իսկական արվեստագետը իսկական արվեստագետին։ Բարև, բարև մեղձավորս, բարի արձանքս, բարի քանդակ։ Ինչ նոր արձաններ են սպասվում Երևանում։ Մենք մտածում ենք տեղադրել նոր արձաններ, այ օրինակ մտածում ենք տեղադրել մի զող տղայի արձանը։ Մի զող տղայի արձանը, բայց այդպիսի արձան արդեն Բրյուսելում կա, դա գիտեն բոլորը։ Մենք էլ գիտենք տղա ջան, ուղղակի մենք տեղադրելու ենք մի զող տղայի հայկական տարբերակը։ Տղա, որը մտածում է միզի թե չմիզի, միզի թե չմիզի։ Իրոք շատ հետաքրքիր է։ Լավ, իսկ բացի այդ տղայից ուրիշ արձաններ սպասվում են։ Իհարկե, իհարկե երիտասարդ, մենք մտածում ենք Կասկադում տեղադրենք կատվի կողքը Մուկի արձանը, եւ ընկնանք կդառնան բարելև Տոմ ի Ջերի արձանը։ Եվ իհարկե ուզում ենք տեղադրենք ձերքերի արձանների կողքը Ոտկերի արձանը, որովհետև այսօր Ոտկերի բանջարքը ավելի շատ է, նամանավանդ ուղիղ։ Եվ դա ամենը չէ, ամենը չէ, դա մենք որոշում ենք հանրապետական մարզադաշտի կողքը տեղադրենք Դինամո աղջիկների արձանը, որ տղաները զգուշ լինեն։ Մի խոսքով դեռ երիտասարդ, ինչպիսի ֆակտուրա, ինչպիսի պլաստիկա, ինչպիսի քիթ։ Եկեք վաղ ինձ մոտ, ես ձեզ մի քիչ իմ արվեստանոցում ծեփեմ։ Շնորհակալություն, եկեք, ես ուրիշոր կգամ, ինձ կծեփեք։ Օրինակ, շատ հետաքրքիր է իմանալ, այսօր մեր քաղաքացիները արդյոք լավ գիտեն, թե որտեղ ում արձանն է տեղադրված։ Իհարկե մեր քաղաքացիները այդքան էլ տեղեկացված չեն, այդ պատճառով մենք մտածել ենք օրինակ Սարյանի արձանը տեղափոխել Սարյան փողոց, Թումանյանի արձանը տեղափոխել Թումանյան փողոց և Միզող տղայի արձանը տեղափոխել Գետնանցում։ Ինչ Գետնանցում։ Ինչ տարբերություն, ցանկացած Գետնանցում, մենակ թե լինի Հաստիճանների կողքին։ Այդ ճիշտ է, նորը մտել է Գետնանցում, միանգամից 5 հատ մի զող տղայի արձաններ տեսա։ Լավ, մի գիտեք, երևս մի շատ կարևոր հարց ես կուզենայի ձեզ տալ։ Ժամանակին օրինակ հանված արձանների հետ ինչ տեղ ունեցա, որտեղ են հիմա այդ արձանները, օրինակ Լենինի արձանը։ Դե Լենինի էպոխան վերջացավ կայից, էպոխի սոցիալիզմը, և մենք անեցիք, սակայն նրա տեղը տեղադրել ենք նոր արձան, Վանո Սիրադեղյանի արձանը։ Վանո Սիրադեղյանի արձան, բայց այնտեղ արձան չի երևում։ Ինչի, Վանո Սիրադեղյանը երևում է։ Հետաքրքիր է։ Մի եսպիսի եւս շատ կարևոր հարց։ Ժամանակին ես հիշում եմ, որ շատ խոսակցություններ գնաց Առնո Բաբաջանյանի արձանի շուրջը, շատերը քննադատում էին այդ արձանի տեսքը։ Շատ ցավալի թեմա երիտասարդ։ Ասեմ ձեզ, որ ամենասկզբից Առնոյի արձանը այդպիսինը չէր, սակայն երբ մենք տեղադրեցինք այնտեղ արձանը և Առնոն տեսավ, թե ինչ է կատարվում նրա կողքերին, թե ինչ դարձավ մեր քաղաքը, մեկ գիշերվա ընթացքում նա դարավ այսպիսինը։ Եվ վերջում ինչ-որ բան կցանկանայիք ավելացնել։ Ինչ օրինակ մեր քաղաքում կա Պուշկինի արձանը, կա Մայակովսկու արձանը, կա Չեխովի արձանը, և չկա 114-ի արձանը։ Մի խոսքով շատ անելիքներ ունենք։ Այո, և ամփոփելով իհարկե մենք մոտակա պլաններում ունենք մի այսպիսի, ուրեմն, մտահղացում Կիևյան փողոցում տեղադրելու ենք Յուշինկոյի արձանը, Թբիլիսյան խճուղում տեղադրելու ենք Սահակաշվիլու արձանը, և Ատոմակայանի, Էլեկտրոցանցի և Արմենտելի կողքը տեղադրելու ենք Վլադիմիր Վլադիմիրիչ Պուտինի արձանը։ Մի խոսքով այսքան։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, այսօր մենք խոսեցինք արձանների մասին, և իմ զրուցակիցներ մարդ, ով պատասխանատու էր Երևանի արձանների վերաբերյալ։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ, երիտասարդ, բայց всё-таки դուք եկեք վաղի մոտ, ես ձեզ ծեփեմ։
Ես կգամ։